Նախ երևի սկսենք անցյալ տնայինի հարցերից։ Ունեք հարցեր կապված անցյալ տնայինի հետ։ Շատ լավ։ Դե ուրեմն եկեք այսօրվա անցնենք այսօրվա դասին։ Հա, լսում եմ ես ձեզ։ Ասում չատում եմ գրել, որ իննի անուբն հարցում եմ։ Հա, շատ լավ։ Այդ դուսեք։ Շատ լավ։ Բացենք։ Ինի ան ու բն, չէ՞։ Եկեք սկսենք հենց այից։ Սին էկրանը ծերեք։ Մենք գումար 1-ից ամբերջ n խորանարդ պլյուս 1 բաժանած n պլյուս 3 սինուս 1-ը բաժանած n քառակուսի պլյուս 2։ Չէ՞։ Այսի եթե հիշենք ընդհանուր անդամով միանգամից ընդհանուր անդամի տեսքով գրենք, այսի ունենք մեր սկզբնական an-ը։ Պանջումը հասկանանք զուգամետությունը, կնմե շարքը զուգամետա, թե տարամետա, հիշում եք չէ, որ ընդեղ ունենք հայտանիշներ, որ եթե, լավ, հիմա գրեմ մի անգամից, որ հայտանիշից էլ օգտվեմ, այդ հայտանիշը մի անգամից ձեզ ասեմ։ Ուրեմն վերցնենք մի հատ ուրիշ շարք, օրինակ ինչ-որ, լավ, սենց վերցնենք, այսի մեր անը, ես էլ բեն վերցնենք, բեն շարքը վերցնենք, այսպիսի տեսքով, բաժանած n քառակուսի պլյուս 2։ Գիտենք, չէ՞, մեկը բաժանած n քառակուսի շարքի մասին գիտենք, անցյալ մանտեսության մեկ արել, համ էլ ես եմ ձեզ ասել, մեկը բաժանած n քառակուսի շարքի մասին ինչ գիտենք։ Ի քառակուսի 6-րդ։ Ինչ։ Ի քառակուսի 6-րդ։ Չէ, որ զուգամիտության մասին ինչ գիտենք, մեկը բաժանած n քառակուսու շարքի մասին, քանի որ երկու աստիճանը 2-ս է, այս մեր հարմոնիկ շարքն է 1/3 տեսքով, բայց մի հատ էլ քառակուսի կա, որը մեծան 1, չէ՞, այս դեպքում ինչ ունենք, որ շարքը զուգամետը, չեք հիշում։ Լավ, եթե չեք հիշում, ես ունենք համ տեսությունից, համ ես եմ ասել։ Հիմա եթե վերցնենք մի հատ բեն շարք, որը այս տեսքով տրվի, հայտարում ենք քառակուսի պլյուս 2, էլի ինքը զուգամետա, որտեղ էսի մեծեր, որովհետև մեկը բաժանած n քառակուսի շարքի ընդհանուր անդամ մեծա, ասենք գրեմ, որտեղ մեկը բաժանած n քառակուսին, եթե այս անդամներով շարք ունենք, մեծա մեկը բաժանած n քառակուսի պլյուս 2, չէ՞։ Okay, ես էլ ունենք։ Հիմա հաշվենք այս an-ի ու bn-ի հարաբերությունը։ Սենց գրենք սահման an բաժանած bn։ Սրա մասին ինչ գիտենք, եթե ստանայինք, ինչ ստանայինք, որ լիներ զուգամետ ու ինչ ստանայինք, որ լիներ տարամետ։ Չեք հիշում, լավ, գրենք։ Եթե փոքր զուգամետ, մեկից մեծ տարամետ։ Չէ, էսի մեկերով չէ, եթե ստանում էինք անվերջ, իրան։ Okay, լավ, եկեք։ 0-ից մեծ հավասար ու անվերջից փոքր, ուրեմն զուգամետ։ Եթե 0 ու անվերջ չէ, շատ լավ, հիմա այդ նույնը գրենք։ Դուք այդ կոշի ու դալամբերն եք շփոթում, բայց այդ մեկերով է դեր էլի, բայց հիմա էսի գրենք։ Ինչ է ստացվում, էսի n խորանարդ պլյուս 1 an-ն եմ գրում, բաժանած n պլյուս 3 անգամ սինուս, սինուս 1-ը բաժանած n քառակուսի պլյուս 2 անգամ այս մեր բաժանած մեկը բաժանած n քառակուսի պլյուս 2-ի, չէ՞։ Այսինքն անգամ քառակուսի, չէ, ներկեմ գնարեք, անգամ մեկը բաժանած n քառակուսի գումարած 2։ Այս է, քանի n-ը ով ավելի ճիշտ չէ՞։ Որով ոնց որ բաժանում ենք bn-ի, պետք է համարիչումը լինի, չէ՞, այդ n քառակուսի պլյուս 2-ը։ Սենց, մի վարկան, սենց, սենց, սենց։ Այն խորանարդ պլյուս 1, տեսնենք ստեղ ոնց գրենք,
խորանոց պլյուսն է, բաժանած այն պլյուս 3, այս էլ ոնց հա, սինուսը, ինչ-որ բան ու բաժանած, այս էլի նույն բանի չես, կարանք ես մեկը բաժանած ես են քառակուսի պլյուս 2-ը մի բան հասկանանք, ու ոնց որ սինուս x-ը բաժանած x, այսքանը, ըհը, դրա սահմանը գիտենք, որ 1-ա, չէ, այսինքն այսքան մասը ընդհանրը կունենանք, այս էլ երբ որ n ցկտումը անվերջ, անվերջ ենք, չէ, ունենում. Հետևաբար պետք է ասենք, որ տարամետա։ Էս հասկացանք։ Այստեղ կարենք սենց անենք, որ սինուս 1 n քառակուսի պլյուս 2 ասենք, մեծ հավասարը սինուս 1/3-ից, այսինքն այդ այնը սինուսի մեջ։ Այսինքն այդ այնը մեծը, այդ կոտորակ անգամ սինուս 1/3, դա էլ կապացծը, որ ձգտումը անվերջության, ուրեմն n-ը լա տարամետ։ N խորանարդ պլյուս 1-ը բաժանած n պլյուս 3-ը։ Հա, կստացվեր է խորանարդ գումարած 1-ը բաժանած n պլյուս 3, անգամ սինուս 1/3։ Երբ որ n-ը ձգտումը անվերջ։ Երբ որ n-ը ձգտումը անվերջ է, դիտի կձգտեր անվերջի, այն էլ մեծ է դրանից, այսինքն էլի ձգտումը անվերջ է, այսինքն տարամետը է, այնպես ասենք։ Հա, ոնց որ դուք առանձին առանձին կանեք, առանց գնահատելու, հա, կարծում եմ ոչ մի խնդիր չի լինի։ Չէ, դες ճիշտ չի, որ այդ սինուսը բանը 0-ի է ձգտում, 1/3-ով ոնց ենք անում։ Հա, 1/3-ով իրանից մեծ է, մեծ ձգտումը անվերջի։ Այս փոքրին ասեմ, ոչ մի բան չի ասում։ Այս a-ն ինքը իրանով ձգտումը բավարարիչը 1-ի։ Ամբողջը n խորանարդ պլյուսը, այդ ամբողջը գումարի տակը ձգտումը a-ն-ը, a-ն հաջորդականությունը ձգտումը 1-ի, անվերջի չի ձգտում։ Ես ոնց հասկացա, ստղեն, որ ասում էր չտես ով էր կներես, ես ոնց հասկացա, ինքը ասեց, դա ձգտումը անվերջ, բայց անվերջը ինքը չի ձգտում, ինքը 1-ի է ձգտում։ Այն խորանարդ պլյուս 1-ը բաժանած n պլյուս 3-ը ձգտումը անվերջի։ Դա ձգտումը անվերջի, բայց որ բազմապատկում ենք սինուս 1 n քառակուսի պլյուս 2-ով ձգտումը 1-ի, որտեվ սինուսը ինքը իրանում էլի ձգտումը 0-ի, սինուսը 1/3-ից մեջ չի։ Ավելի չէ, եկեք սենց հասենք, այդ դեպքում կստացվի ինչ-որ անվերջ անգամ 0, 0-ին ձգտող, որը չեն կարողանա միանշանակ ասել, ոչ թե անվերջի կձգտի, այլ միանշանակ չեն կարող այդ դեպքում ասել։ Ասա հա, այս մասը խանգարում է, չի գրում, այս մասը ճիշտ է խանգարումը։ Այս ոնց որ ասել էի, որ դա մեծը սինուս 1-ի գործի, բայց ինքը փոքր փոքր է սինուսը նվազողը, հա, ես հասկացա, սխալես։ Իսկ չենք կարող ընդհանուր անդամը գրենք, ասենք որ անվերջ փոքր չի, ձգտումը 1-ի, ուրեմն տարամետա շարքը։ Ոնց որ եթե այդ անհրաժեշտ պայմանը, բայց բավարար չի։ Այսինքն մենակ այդ պայմաններով չեն կարող էլի միանգամից ասել։ Չեն կարող ասենք որ տարամետը։ Ինչի դեպքում։ Որ ընդհանուր անդամը ձգտումա 1-ի։ Ընդհանուր անդամը, բայց մենք ընդհանուր անդամը գրեցինք, ստացանք ընդհանուր անդամը ձգտումա անվերջ։ Հա, որ Ա ներողություն, չէ, ներողություն, ներողություն, ես լրիվ շփոթեցի, հարաբերություն են գրել։ Հա, օքեյ, ընդհանուր անդամը ստանանք ձգտումա 1-ի, այսինքն 0-ի չի ձգտում, որտեղ զուգահեռ լինելու համար անպայման պետք է ինքը ձգտեր 0-ի։ Անելի հարցնեմ, այս հաջորդ վարժություններում, որը ցում այդ տակի հաջորդականությունը, ես կոնկրետ տետրի մեջ չեմ ստուգել, որ ինքը 0-ի է ձգտում, ու միանգամից ապացուցել եմ, որ այդ ցուման բանը զուգամետա չէ, ասի, չէ, գնահատականները դնելուց քիչ է ստուգել, որ էսի 0-ի է ձգտում։ Ինչը չեք ստուգել, որ ընդհանուր անդամը չեք ստուգել։ Ну, իմ մոտ ծավալը չեմ ստուգել, բայց տետրի մեջ չեմ ստուգել միանգամից, այնե կոշիով կամ դալամբերով կամ Եսով ապացուցել եմ, որ դուք դուք չկա, կարակ այդ մուշ անհրաժեշտություն չկարես ստուգեք ընդհանուր անդամը, եթե կոշով կամ դալամբերով եք ստացել։ Այդ իմ ոնց որ տարբեր մեթոդներ են, էլի, եթե այնպես ստուգել եք, պետքա, հա, ու այսպես մի հատ էլի անպայման նշենք, որ այս բոլոր հայտանիշները, որ օգտագործում ենք, անպայման դրական անդամու շարքերի մասին է, ու այս դեպքում էլ ունենք դրական անդամներ, դրամաշը կարողացանք օգտվել էլի սրանից։ Հիմա այս բենել արագ գրենք 3-ի 1/3 մինուս 1 անգամ սինուս π n-երորդ։ Ըստ տեսնենք զուգամետա թե տարամետ։
Գիտ տեսնենք։ Բերեմ ասում չթողում, հա, լավ գրեմ։ Եկեք սենց փորձենք այս առանձին բաները, գումարի մեջ առանձին անդամները, սկզբից 3-ի 1-ը, 3-րդ մինուս 1-ը ինչ որ ձևով գնահատենք։ Ճիշտ որ թե գնահատենք, կարողանանք փոխարինենք։ Այսպես որ գրեմ 3-ի 1-ը, 3-րդ մինուս 1-ի փոխարեն։ Կարող եմ գրել ln 3n3-րդ։ Տեսեք, քանի որ ունենք, չէ, 3-ի 1n3-րդ մինուս 1-ը բաժանած ln 3n3-րդը։ Այսի 1-ի է, չէ, ձգտում։ Երբ որ n-ը ձգտում է անվերջ։ Ունենք, չէ, այսպեսի գիտենք, սենց բան, ուրեմն, հետեւաբար, քանի որ իրանց հարաբերությունը ձգտում է 1-ի, 3-ի 1n3-րդ մինուս 1-ը կարող ենք փոխարինել ln 3n3-ը բաժանած n-ը։ Նույն ձևով էլ սինուսի համար որ գրենք, ունենք սինուս πn3-ը, չէ՞, բաժանած πn, երբ որ էլի n-ը ձգտում էր անվերջ, էս էլ էր էլի 1, ու էլի սինուս πn3-ը բաժանած սինուս πn3-ի փոխարենը գրենք πn3-ը։ Այստեղ կողքը գրեմ, սինուս πn3-ն էլ πn3-ով գրեմ։ Այսինքն մեր այն սկզբնական այդ 3-ի 1n3-րդ մինուս 1 անգամ սինուս πn3-րդ սրա փոխարեն, այն սրա փոխարեն, ես ինչ որ, ահա, սրա փոխարեն կարող եմ գրել ln 3n3-րդ անգամ πn3-րդ։ Չէ, ասենց չէ կարամ գրեմ, ճիշտ եմ չէ գրում։ Այդտեղ ln 3-ը բաժանած է նա, թե 3n3-ի ln-ի մեջ անձը։ Ln 3n3-րդ, ln 3n3-րդ։ Թե ln 3 բաժանած է։ Ln 3, այստեղ 1, այսինքն։ Այսինքն։ Այ, մի վարկյան, այսինքն, հա։ Այստեղ կարամ գրեմ, այս էլ հավասարա ln 3 անգամ π, այս առանձին էլի, անգամ π բաժանած n քառակուսու։ Այս էլ նույն էլի եկավ, այն 1-ը բաժանած n քառակուսով շարքի կապ չունի, էլի, որ վերևը կա π անգամ ln 3։ Ունենք 1-ը բաժանած n քառակուսին զուգամետը, ուրեմն այս էլ է զուգամետ։ 1-ը բաժանած հետևում է օգտվելով որ 1-ը բաժանած n քառակուսի շարքի համար ունենք զուգամետություն, այս դեպքում եւս ունենք զուգամետություն։ Այս իհարկե ուրիշ ձևով էլ կարայինք էլի լուծենք, ուղղակի sense կարծում ավելի կարճ է լինում։ Այս հասկանալի է, չէ՞, չարժի ուրիշ ձևով լուծել։ Շատ լավ, դե ուրեմն ունենք առաջին հետ։ Որոշյալ ինտեգրալներ պետք է հաշվենք։ Առաջինը։ Առաջին ինտեգրալ 1-ից 2։ Ոնց լուծեմ ես։ Ինչ նշանակում ունեմ, թե տանենք դ-ի մեջ։ Ինչը տանենք x-ը։ Ահա։ Նու նշանակենք, չէ՞։ Լավ, ըհը։ Գտնի 1/3 sinus x քառակուսի dx քառակուսի։ Ահա, հետո։ Ատա sinus x քառակուսի dx քառակուսին կլինի բա minus cosinus x քառակուսի։ Ահա, դեմից էլ 1/3 կար։ Ահա։ Երկրորդ cosinus x քառակուսի սահմանները 1-ից 2։ Լավ, կարող ենք գրենք, կարենք չգրենք, գրենք։ cosinus 4 minus cosinus 1։ Այս առաջինը։ Հիմա երկրորդն էլ լուծենք։ Ինտեգրալ 0-ից π x sinus x dx, այս ֆունկցիան է։ X-ը տանենք d-ի մեջ ու մասերով ինտեգրում անենք։ Շատ լավ, այսինքն որպես այն մեր բանաձևը որ ունենք, ինտեգրալ ու d-ն հավասար է ու v - v-d-ու, չէ՞։ Ահա։ Այդ բեր գրենք բոլորը։ Այսինքն այս դեպքում որպես x վերցնենք ու որպես վել, հա, վերցնենք, ասենք գրեմ, ու վերցնենք x
Մենը վերցնենք cosinus x։ Ինչ կստացվի, ցավասար կլինի։ Cosinus x։ Sinus x։ X անգամ sinus x անաց ինտեգրալ։ Նյոբե մասերով չենք ինտեգրում ես։ Ահա, մասերով ինտեգրում ենք։ Բանա ձևը ու անգամ v minus vt։ Ահա, ահա։ Հա, սուղակի տեղադրեցիք դուք։ Թե չի հասկացել։ Հələ չէ, այս սուղակի մի հատ բանա ձևը գրեցի, հիմա տեղադրում եմ։ Հիմա ու v-ի փոխարեն գրում եմ։ Հա, լինում է x անգամ sinus x անաց cosinus x dx։ Եկեք նայեք, որ sinus x-ը մի հատ տանենք d-ի տակ։ Սենց, եկեք, որ սենց գրեմ։ Այս որտեղ ստեղ ունենք ու դև է, չէ՞, սենց ունենք, այսինքն մի հատ ու պետք է ունենանք դրսում, մի հատ d-ի տակը ինչ որ բան, հիմա v-ն տանում ենք d-ի տակ, որ d-ի տանենք sinus-ը cosinus-ի տակ, մի հատ է մինուս պետք է դուրս գա, չէ՞, դիմացից։ Ահա, այսինքն x d cosinus x։ Այս անելուց հետո արդեն նոր անգամ ու անգամ v ենք անում, ոչ թե այն սկզբից ենք ու անում։ Հասկացա։ Ահա, այսի հավասարը այս մինուսը էլի կմնա x անգամ cosinus x ու v-նա մինուս ինտեգրալ v d ու v-ն մեր cosinus x անգամ dx։ Այս պլյուս չի արդեն։ Այլ փակագծի մեջ չեմ գրել։ Մինուս դիմացից փակագծի մեջ գրել եմ։ Այսել մինուս p, չէ՞, p-ն 0, 0 կլինի, այսինքն կստացվի մենակ կմնա մինուս p-ն մենակ։ Մինուս sinus x-ը սահմանները p ու 0։ P-ն տեղադրենք 0, 0, ստացվեց մինուս մինուս p, այստեղ ցենց 0 գրեմ, ստացվեց մինուս մինուս p, այսինքն p։ Այստեղ էլ սահմանները 0 p։ Ահա, լավ։ Ո՞նց է գալու, ինչ է գցում։ Այստեղ եկեք ցենց գրեմ։ Հավասարը մին նորից ինչ եմ նորից գրեմ ասում ասա։ Sinus x սահմանները 0 p, չէ՞։ Ցենց չէ՞ ունենք ինտեգրալ նախնականը, որ գրենք։ Բայց առաջինը, որ x cosinus x 0-ից p-ի հետ չի լինում, p-ի տեղադրենք։ p - p cosinus-ը p-ում ինչքան է։ -1։ -1, անգամ x p-ին որպես վերցնենք -p եղավ, մի հատ է 0, x-ը 0 վերցնենք 0 եղավ, այսինքն այս առաջին անդամը -p տվեց։ Այս այսքանը տվեց -p, չէ՞։ Հիմա այս երկրորդը, նախնականը sinus x 0-ից p-ում, sinus-ը p-ում 0, sinus-ը 0-ում 0, եղավ ամբողջը մինուս մինուս p հավասարը p, եղավ ես։ Տեսնենք, եկեք, գիտեք, ուղղակի այսօր ինձ հաստատվելու, որ մի որոշ թեմաներ դուք չեք անցել, այնտեղ թեյլորի շարք, գրադիենտ, դրա համար երևի այստեղից բաց չթողենք, լուծենք սրանք բոլորը հերթով, ու ինչքան է ժամանակ լինի, ես բանաձևերի ձեզ կասեմ ու այդ խնդիրները կլուծենք, մինչև դուք տեսությունը անցնեք, ու կարծում եմ այս հաջորդ տեսության դասից հետո արդեն տենց լաբորատոր ու տեսություն բան կլինեն, իրար այդ լագը կփակվի ու արդեն ճիշտ հերթականությամբ կգնանք, էլի դրա համար հիմա կարծում եմ ստեղի շարժի բաց թողամ, էլի անցնեմ առաջ, եկեք երրորդն էլ լուծենք։ Ինտեգրալ 0-ից 1 x y 2 x dx։ Ինչ անեմ, սովորաբար 2x-ը տանենք d-ի մեջ, էլի մասերով ինտեգրում անենք։ Շատ լավ, սովորաբար այս դեպքում հենց այսպես y-ը լինում, բանալու միշտ անում ենք ներս։
Սրույց 1 x t y-ի 2x, չէ՞։ Մեկ երկրորդ էլի կմնա, ի՞նչ է ստացվում, x անգամ y-ի 2x մինուս, բայց սահմանները գրեմ, 0-ից 1 մինուս ինտեգրալ 0-ից 1 y-ի մինուս 2x dx. Այս էլ որ հաշվենք, 1 որ տեղադրենք y-ի քառակուսի, 0 որ տեղադրենք 0 ու մինուս այս սրան y-ի 2x-ի նախնականն էլ 1 երկրորդ y-ի 2x սահմանները 0-ից 1 Պեպան չու մնաց, ես է մեկ երկրորդ, հեի քառակուսի հանած, մեկ տեղադրենք, մեկ երկրորդ, հեի քառակուսի մինուս զրո մեկ տեղադրենք, կեք չորսը նայենք, չորորդը գրենք, Այստեղ իհարկե կարող եք գրել 1 չորրորդ y քառակուսի պլյուս 1 չորրորդ։ Այդ 4-ը էլի որոշյալ ինտեգրալը 0-ից 1, 1 մինուս x քառակուսու 3 երկրորդ աստիճան։ Այսի ոնց եմ գրում։ Ձերևի նշանակում անենք։ Ինչ նշանակ ենք։ Այդ եմ մտածում։ Ոչ նաց քառակուսի ունենք, 1 մինուս x, ինչ։ Dx չէ։ Չեմ լսում, բայց չոր d եմ լսում։ Հա, dx-ը չէ գրել։ Հա, ոյ, կնարեք, dx։ Cosinus d նշանակ է։ Շատ լավ, որ 1 մինուս x քառակուսիով լավ բան ստացվի։ Այսպես թողեմ, մի հատ նշանակում անենք, x-ը նշանակեմ, ասենք ինչ-որ սին, ու կարում ենք չէ այս նշանակում անենք, որտեղ ունենք ինտեգրալը 0-ից 1-ում, մեր ֆունկցիան տված 0-ից 1-ում։ Ահա։ Շատ լավ, ունենք sinus t, dx-ը ինչ է լինում։ T sinus t։ Dx-ը ի՞նչ է փոխվելու։ Ահա, t sinus t, այսինքն cosinus t dt։ Ահա։ Այս հետ նշանակում ենք անում, մի անգամից սահմաններն էլ են, չէ՞, փոխվելու։ Ավելի շատ էս դեպքում որ հաստատ է փոխվում։ Եթե x-ը ունենք, չէ՞, x-ն է, չէ՞, փոխվում 0-ից 1, այսինքն երբ որ ունենք x-ը 0-ը, այդ դեպքում t-ն արդեն նոր փոփոխականով ուր կփոխվի։ T-ն պիկես 0-ից պիկես։ Ահա, 0, երբ որ x-ն 1 լինի, կփոխվի t-ն պիկես, չէ՞։ Ահա։ Հիմա այս բոլորը ստեղ տեղադրենք, շարունակենք, 0-ից պիկես սահմանները արդեն։ Այնտեղ հակառակ չգրեցիք, բայց այդտեղ երբ որ x-ը 0-ը, այդ դեպքում տեն կլինի պիկես, ոչ թե տեն կլինի 0։ x-ը 0, տեն 0, ոնց պիկես, սինուսը։ Հա, վայ, վայ, սխալ էի նայելով։ 0-ից պիկես սահմանները ստացվում է 1 մինուս x քառակուսի cosinus, չէ՞, cosinus քառակուսի t, մի հատ է 3 երկրորդ cosinus խորանար t։ Մի անգամից տեղ գրեմ։ Չէ՞, ու անգամ մեր dx-ը, dx-ն էլ ունենք cosinus t dt։ Կամ cosinus t dt։ Սի ստացվում է cosinus 4 աստիճան 0-ից պիկես cosinus 4 աստիճան t dt, չէ՞։ Հիմա մի հատ աստիճան իջացնելու եռանկյունաչափական բան գիտենք,
Anladım. Sens bana zevçe unenk. Kosinus kara kosin ten. Me plus kosinus yerku ten. Bajanat yerku. Ես եթե քառակուսի բարձրացնենք, որ 4 աստիճանի համար լինի, ինչ կստացվի 1 պլյուս կոսինուս 2 տ քառակուսին բաժանած, ոյ 4. Լավ, հիմա այս IS-ի տեղադրենք մեր մոտ էլի։ Մենք հավասարը 1/4-ը դուրս կգա մի անգամից ինտեգրալից ու մի անգամից բացած գրենք, տեսնենք ինչ է ստացվում։ 1 պլյուս 2 կոսինուս 2 տ պլյուս կոսինուս քառակուսի 2 տ ու դ տ։ Այսինքն որ ամբողջությունը դեմ էլի շարունակեմ, այս կոսինուս քառակուսի 2 տեն, այս վերջին անդամ էլի, այս բանաձևով ենք մեջ տեղադրում ու հատարհատ ինտեգրալից ազատվում էլ, ոնց որ նախնականները գրում։ Չարժի, չէ՞, շարունակեմ։ Չէ, բարձա։ Այս լարեցինք ու մի հատ հա, չէ, մաննել անենք x 5-ը ինտեգրալ x plus 3 x plus 1 քառակուսի a dx փոխվում է 0-ից 1։ Այսպես դեպքում ինչ ենք անում։ Սիրենք գրենք x plus 1 գումարած 2 ու գումարը ինտեգրալ հաշվենք։ Շատ լավ, ոնց որ առանձնացնենք, չէ՞, երկու հատ կոտորակով գրենք։ 1 մի անգամից առանձին գրեմ x plus 1 քառակուսի plus մի հատ 2-ը բաժանած x-ը մոռացակել։ Այսա այսինքն ուզում եմ ամբողջ վերջում dx գրեմ։ Ճիշտ է, չէ՞։ Այսի կստացվի 1-ը բաժանած x plus 1, այս էլ նույնը թողեմ։ Այս էլ ոնց է նախնական դուրս գալիս։ Հենց x plus 1 մոդուլով 1-ն է 2 արկ տանգես x։ Չէ։ Ինչ։ Այո, չէ, ուրիշ ֆունկցիա էր։ Հանած։ Ահա։ 2-ը բաժանած x plus 1։ Սենց։ Ճիշտ է ըղա։ Այսինքն եթե լնն էլ գրենք, լնը 2 մինուս 1, չէ՞, պլյուս 2։ Լնն, ըհը։ Լնը 2 պլյուս 1։ Ճիշտ եղավ, չէ՞։ Չկան հարցեր։ Դա վերջինն է գրենք տանգեսովը մինուս π չորրորդից π չորրորդ տանգենս x dx։ Ես բան ոնց որ էլի հիշում եմ, որ հաշվել էինք։ Բայց ի՞նչ անորոշը կարծեմ։ Ինչ անեմ։ Անգեսը գրենք sinus x-ը բաժանած cosinus x, ու sinus x-ը տանենք դ-ի մեջ։ Cosinus-ը տանեմ դ-ի տակ, դիմացը մի հատ մինուսը չէ դուրս գալու։ Բայց սահմանները փիչով չէ, որ օգտվենք, որ տանգենսը գնենք ֆունկցիայա։ Ինչ։
Tangens-ը int ֆունկցիա է ախր։ Ինչ է, ինչի համար։ Int ֆունկցիա tangens-ը։ Իսկ թվում է ավելի հեշտ կլինի օգտվել նրանից, որ այսինքն parza որ 0-ը գալու մինուս π4-ից 0 որ նայենք, այդտեղ մինուսով ինչ որ i-ա, 0-ից π4-ով պլյուսով ինչ որ i-ա։ Հետևաբար 0-ը։ Հա, ճիշտ է, կենտ ֆունկցիաների դեպքում միանգամից կարանք տենց գրենք։ Ես հիշում եմ, որ ցենտ բանը անորոշի դեպքում ենք արել, նույն բանով գնացինք։ Հա։ Եկեք քուակի ցենտ գրեմ։ Ցենտ դե կոսինուս x կոսինուս x։ Դա վեսը լնեյով միանգամից π4-ն է լինում կոսինուսի մեջ 0-ը լինելու։ Այս որոշյալ ինտեգրալն է։ Հիմա այստեղ հաջորդը անիրական ինտեգրալի մասինն է, որի մասին դուք ինչ որ բան անցել եք, ընդհանրապես խոսել եք անիրական ինտեգրալից։ Չէ, ոնց որ չենք խոսացել։ Ուղղակի դեկեք ես փորձեմ մի քանի բան ասել, ինչ այնքի ենք ներկայացնում, որ ուղղակի տնային մեջ լինելու է, որ կարողանաք անել, բայց տեսությունը էլի այս շաբաթ օրը կանցնեք։ Առասարակ այս ինտեգրալները որոշել, որ անցնում ենք, բաներ չէ, լավ էր, ինտեգրալի սահմանները վերջավոր էին, այսինքն թվեր էին, անվերջների հետ չենք հանդիպել, ու տակի ֆունկցիաներն էլ, այս մեջ fx գրած, էլի սահմանափակության հետ կապված խնդիր չկար։ Հիմա անիսկական ինտեգրալը, որ սահմանվում է երկու ձևով, երկու տեսակ է լինում, ասենք որ ասենք, երբ որ ունենք առաջին դեպքը գրենք, երբ որ ունենք ենթադրենք a-ից b f(x) dx, այստեղ ունենք, որ սահմանները ինտեգրալի վերջավոր են, a-ն ու b-ն, բայց այս ինտեգրալի ներսում գտնվող ֆունկցիան այդ սահմանափակ չի։ Այս դեպքում ինչ ենք անում, ինտեգրալը հաշվելու համար վերցնում ենք սահման, այսինքն օրինակ սենց։ Ենթադրենք օրինակ, ենթադրենք սենց գծագրով էլի ցույց տամ, ավելի հեշտ կլինի, սենց a, b, կամայական եմ էլի վերցնում։ Ստեղից սենց ինչ որ գալիս է, ինքը անընդհատ սենց բարձրանում է վերև, այսինքն չի թողում էլ գծան։ Այսինքն վերջավոր չի այս մասում։ Ուրեմն պետք է ինչ անենք, b-ից մի քիչ փոքր ինտեգրալը վերցնենք, ոչ թե որ հասնի b-ին, այլ b-ից մի քիչ քիչ մնալով, այսինքն b-ին ձգտելով, b-ից փոքր մնալով, բայց b-ին ձգտելով ինտեգրալ հաշվենք, ինչ որ վերցնենք epsilon, մի հատ փոքր թիվ, a-ից ստեղ գրենք b minus epsilon f(x) dx։ Այս դեպքում այս տիպի ինտեգրալը անիսկական հաշվում է սահման ու այս էպսիլոնը 0-ը ենք ցկտացնում։ Ես այնց շատ կարճամ ասում, այնց համար ոնց որ իր սահմանումը ու մնացածը ավելի մանրամասն իր բաներով, չգիտեմ, դա թեորեմներ հատկություններով կանցնեք էլի դուք դեռ, բայց այդտեղ քանի որ խնդիրների մեջ օգտվելու ենք մի հատ առանձին դեպքից, հատուկ դեպքից, այդ դեպքին անդառնամ, այս միջով էլ միացած ֆունկցիա որ նայենք, f(x)-ը 1-ը բաժանած 1 - x, ու իրան նայենք 0-1-ում, 0-ն փակ ենթադրենք, ինչ այս անընդհատ է, չէ՞, մեր ֆունկցիան 1 բաժանած 1 - x-ը անընդհատ է, բայց հենց x-ը ձգտի 1-ին, այս սահմաններից, այս վերին սահմանին, հենց x-ը ձգտեց, f(x)-ը ձգտում է անվերջ։ Շատ լավ, ուրեմն այս դեպքում ոնց պետք է այս գրենք, ինտեգրալ a-ից b f(x) dx-ը, գրում ենք հավասար սահման, մեր էպսիլոնը փոքր, որ ձգտի 0-ի, ից, մինուս էպսիլոն, f(x) dx։
Այսինքն մի հատ դեպք, այսինքն երբ որ սահմանում խնդիր ունենք, այս ինտեգրալի այում կամ b-ում հենց խնդիր ենք ունենում, մի հատ սկսին անգամ սահման ենք հաշվում epsilon-ով. Ու մյուս տիպի անիսկական ինտեգրալն է, որ առանջ այս մեր խնդիրը մեզ առնչվելու ենք. Երբ որ ունենք սահմանը, սահմաններից մեկը անվերջ է. Ասենք սենց բան դիտարկենք, այդ անվերջնանք fx dx, բայց fx-ն էլ ունենք, որ սահմանափակ լինի, կամայական սենց a միջակայքում, այս դեպքում էլ էս անիսկական ինտեգրալ է, էլի սահմանի տեսքով, գրենք սահման, անձգտում է անվերջ, մինչև a fx dx, այսքանը երևի զուտ իրանց տեսքի մասին է, որ բերում ենք սահմանի, սենց ենք հաշվում, հիմա այստեղ գիտեք, եկեք ես միած սենց բան ասեմ, միած հայտնի դեպք ասեմ, մեկից անվերջ, մեկ բաժանած x-ի լյամդա աստիճան dx, եթե չեմ սխալում, հսա այս խնդիրներից մեկում պետք էր գալ, դրա համար ես ասեմ հիմա. Հենց առաջինն է հետ այլ։ Չէ, առաջինը ոնց է հետ։ Նու, բերվում է դրան, կարայինք առանց սրանն էլ իմանալու հաշվենք, բայց բերվում է դրան, հա։ Այս ոչ թե մենք հաշվելու ենք վերջնական արժեք ենք ստանալու, այլ իրա զուգամիտության մասին ենք ստեղ խոսում, իսկ այդ խնդրում ասում է հաշվել արժեքը։ Ուղղակի եթե զուգամիտություն չունենանք, արդեն չենք էլ հաշվի արժեք, եթե տեսնենք, որ զուգամիտությունը չենք էլ հաշվի։ Հիմա էսի, ի՞նչ է էսի տալիս, x-ի մինուս լյամդա մինուս 1 բաժանած մինուս լյամդա պլյուս մեկ, չէ, ստեղ պլյուսով։ Հիմա ինչ եղավ, եթե այս սահմանները մեկից անվերջ, եթե մեկ ենք տեղադրում, ամբողջը վերջավորա չէ ստացվում, x-ը մեկ որ տեղադրենք, իսկ եթե տեղադրում ենք արդեն անվերջը, լյամդայից կախված տարբեր բաներ ենք ունենալու, օրինակ եթե ունենանք մինուս լյամդա, ալուշ դեպիք սենց բանով գրեմ, գրեմ մեկի դեպքում, դեղար վերջավոր, ավասար անվերջի դեպքում, այստեղ երկու տարբերակա լինում, եթե մինուս լյամդա պլուս մեկը լինի փոքր զրո, ու մինուս լյամդա պլուս մեկը լինի մեծ զրո, լյամդան մեծ մեկ, լյամդան փոքր մեկ, ուրեմն այս դեպքում ունենում ենք, երբ որ լյամդան մեծ մեկ, ունենում ենք զուգամիտություն, զուգամետա, փոքր մեկի դեպքում էլ ունենում ենք տարամետություն, այս ուղակի կօգտագործենք, այս սրանց մասին ապացույցներով բան դուք կարծում եմ կանցնեք, լավ, շատ լավ, եթե ընթացքում ինչ-որ ուրիշ բան հիշեմ, որ պետք է, ընթացքում կասեմ այդ հատկությունը կամ թեորեմը, եկեք փորձենք այս վարժությունները հիմա լուծել, հենց առաջինը, x-ից անվերջ, x-ը բաժանած x քառակուսի, այս մեր լյամդան է, որ լյամդան մեծ է մեկ, այսինքն ունենք զուգամետ, ստանալու ենք վերջավոր, իրենց սկսենք հաշվել, ոնց ենք հաշվում, վերևը անվերջ է, սահման, չէ, ստեղ գրեմ մեկից a, անձգտում է անվերջ, dx-ը բաժանած x քառակուսի, ես են ինչ կտա, սահման, մեկ բաժանած x, սահմանները մեկից
A yefur an eli an verçer tıktım. Kıstanan 0, minus 0, minus mek. Minus 0, minus mek. Havasarım mek. Buna anısınak yerkrotin. Sen mi hatman var es zugamiti çan hamar asti es nüne naev en araçin tesaki aniskatan integrali tepkumelka hesayete hens bandra bran hasta olpet kliniye oktagortsen bet monitor teçka xantine imajdan spet kucun bet sen mi hatıyorum ben dakika etti heta öyle kansnek es yekrof tagreng meki tanverç y minus yerek x Eli çen nüyün zelok sahman. Ancık duman var çi. Y minus yerek x dx. Ay, işte. Tekrarın bazı toğul. Eser inç halinum. Minus meker orta dursa galiz. Çen minus Evet, ben komik zamanı da kapatsam et onur kahana. Zaman minus mek yerört yeyi minus yerek x neçe. Zamanları mek x a. Efer an sıktıma var çıçan. İnç ենք ունենում minus 1/3 y-ի ան որ տեղադրենք minus 3a minus y-ի minus 1 տեղադրենք 3 Մեսելեղա անվերջի երբ որ ան ձգտեցնենք այդտեղ Անձգտումը անվերջ։ Ան երբ որ ձգտի անվերջ, այս y-ի minus 3-ան ձգտումը 0։ Այստեղ կստացվի y-ի minus 3-ը բաժանած 3, չէ՞։ Շատ լավ։ Դե արդյոք չկան։ Անցնենք երրորդին։ Ինտեգրալ 1-ից անվերջ։ Այս բոլոր դեպքերում էլ այն տեսակն է, երբ որ այս նախորդավճիչ, նախորդ երկու դեպքերում այն տեսակն է, երբ որ սահմանը չէ վերջավոր չէ ու դրա համար տրոհում ենք ինչև i-ի անձգտացնում ենք անվերջ սահմանը։ Հիմա այս դեպքում կասեք նաև ինչ ուրիշ խնդիր կա։ Բաժանած x քառակուսի plus x minus 2։ Ունենք էս ինտեգրալը։ Այստեղ ունենք համուրեմն անվերջի ազգտում, ու նաև ինչ խնդիր ունենք որպես կոտորակ։ 1-ին որ գնում ենք 0-ը լինում հայտարարում։ Շատ լավ։ Ուրեմն այս փորձենք էլի չէ, այս երկու ինտեգրալի տեսքով ներկայացնենք, որ ամեն ինտեգրալում մի սահմանը, ամեն մի ինտեգրալում ոնց որ միշտ մի սահմանը լինի խանգարող։ Ու ոնց գրենք էս ինչ որ ընդհանրեն կոնեկտ չոր երկուսով կրճատենք, երկուսով կիսենք էլի 1-ից անվերջը։ Այս մեր բանը կոտորակը պլյուս 2-ից անվերջ, ասենք ներկայացնենք։ Դա ոչ մի տարբերություն չկա էլի, որ թիվը կվերցնեի, կարևորը որ 2-ին ձգտելիս ոչ խնդիր չունենանք։ Շատ լավ, հիմա հաշվենք առանձին-առանձին։ Հաշվենք մի հատ սենց անորոշ ինտեգրալը գրենք plus x minus 2 ես արդեն այն առաջին լուծածի պես էլի կարանք չէ գրենք մի անգամից երկու կոտորակներով անենք ու որ մեկը բաժանածով լինի ու լնը անենք կստացվի ինտեգրալ մեկը բաժանած x minus 1 մինուս 1 բաժանած x չէ պլյուս 2 արմատները 1-ն ու մինուս 2-ը չէ հավամ x պլյուս 2 սենց ցեղավ ու պետք է բաժանենք 3-ի չէ ու բաժանենք 3-ի ճիշտ է բաժնապատկի 1/3-ով ու dx
Այս էլ հավասար է 1/3-ը, մեր լենը x minus 1 minus լենը x plus 2. Այս էլ ինչ է, այս էլ լենեյով գրենք, 1/3 միանգամից x minus 1-ը բաժանած x plus 2. Հիմա մենք ուզում ենք սենց սահման, չէ, հաշվենք։ Հիմա քանի որ մեր այս առաջինն է, մենք այս առաջինն ենք ուզում հաշվել, ու ինքը մեկում խնդիր ուներ, ոչ թե պետք է գրել, այսինքն այսի սահմանը արդեն չէ պետք է հաշվենք, սենց պետք է գրենք 1-ից 2, այս մեր dx-ը բաժանած x քառակուսի plus x minus 2-ը, պետք է գրենք սահման, որ էպսիլոնը ձգտում է 0-ի, այստեղ ինտեգրալ plus էպսիլոնից մինչև 2, մինուս 2, այս ունենք հաշված, հիմա սրա մեջ տեղադրենք, գրենք լիմենս, էպսիլոնը ձգտում է 0-ի, մեր արդեն հաշված x minus 1 բաժանած x plus 2-ը, սահմանները plus epsilon ու 2. Հիմա եթե 2 տեղադրենք, որևէ խնդիր վերջավորության հետ չենք ունենում, չէ՞, լինում է լինի 2, լինի 1-ը բաժանած 4, դեմից էլ անգամ 1/3, ինչ-որ խնդիր չի լինում անվերջ հետ կապած, երբ որ x-ը մոտեցնենք, 1 plus epsilon տեղադրենք, այսինքն x-ը մոտեցնենք 1-ին, ինչ է լինում, լնեի մեջ 0, չէ, այստեղ 0 է լինում, ուրեմն ինքը ամբողջը ձգտում է մինուս անվերջ, այսինքն այս սահմանին հենց մոտեցավ, մինուս անվերջ ենք ունենում, այսինքն ունենում ենք ոչ զուգամետություն, դեպաբար հենց x-ը ձգտում է 1-ի, կունենանք տարամետ, այս առաջին մասը հաշվեցինք, ու երբ որ բաժանել էինք այսի, առաջին, այս երկրորդ, հիմա երկրորդ մասը կարանք հաշվենք, իրականում ստեղ մի հատ էլի բանա պետք տեսությունից, եկեք լավ, եկեք գրեմ, նայք այս բանի մեջ, շարքերի զուգամիտության մեջ, որ բաժանում էինք իրար, ու եթե երկուսն էլ տարամ, եթե ստանում էինք մեկ, ուրեմն երկուսն էլ տարամետ, երկուսն էլ զուգամետ, տենց բան չէ ունենք, հատկություն ունենք, հիմա այս նույն է, այս ինտեգրալների մեջ է, ուղղակի էտի էլի ապացուցման կարիք ունի, բայց կարծում եմ դուք տենց բան անցնելու եք, դրա համար եկեք այս մեր մի հատ վերցնենք սենց 1-ը բաժանած x քառակուսի, մի հատ սենց ուղղակի շարք վերցնենք սենց ֆունկցիա, ու մեր ֆունկցիան էլ, մեր սկզբնական ֆունկցիան էլ 1-ը բաժանած x քառակուսի պլյուս x մինուս 2-ներ, չէ, ուզում էինք ցույց տայինք, որ 2-ից անվերջում 1-ը բաժանած x քառակուսի պլյուս x մինուս 2, ուզում էինք տեսնեինք այս զուգամետա թե տարամետա, որ այն առաջին ստացած տարամետի հետ, այսինքն վերջնական արդյունքի ինչ կլինի, հիմա եթե ուղղակի վերցնենք այս 1-ը բաժանած x քառակուսին, որը այն ամենասկզբում այդ փոքր տեսական մաս, որ ասեցի ինքը զուգամետա, չէ, ու այս երկ բաժանեմ իրար վրա, 1-ը բաժանած x քառակուսին բաժանեմ, այ 1-ը բաժանած x քառակուսին բաժանեմ մեր ֆունկցիայի, այս 1-ը բաժանած x քառակուսի պլյուս x մինուս 2-ի վրա, կստացվի x քառակուսին բաժանած x քառակուսի պլյուս x մինուս 2-ը, այս հարաբերությունը կունենանք, որը կձգտի 1-ի, չէ, ուրեմն 2-ն էլ միաժամանակ իրար հետ կամ կապ չունի, որ որի կբաժանենք, հա, կարա հակառակն էլ լինի,
ես X քառակուսին բաժանեցի իր վրա, էսի բաժանեցի, կարան կենի բաժանենք։ Կարևորը որ երկուսն է միաժամանակ կամ տարամետեն կամ զուգամետ, այն էլ ունենք որ զուգամետա, ուրեմն էս էլ։ Սենց չգիտեմ, երևի ձեր համար մի քիչ անհասկանալի մնաց։ Եթե անհասկանալի ամնացել ամեն դեպքում հիմա չեք ասում, այս մասը հենց որ տեսությունից անցնեք, ավելի հեշտ կլինի միանգամից կպատկերացնեք, էլի ինչ է լինում։ Այսինքն եթե մեկի աձգտում կամ երկուսն զուգամետ են կամ երկուսն տարամետ։ Ահա, հա, հա, ահա, նույնը ինտեգրալների դեպքում։ Ու այն մեկ x քառակուսի մեկը բաժանեց x քառակուսին ունենք, որ զուգամետ է։ Ստացվեց առաջին մասը տարամետ, երկրորդ մասը զուգամետ։ Էստրան էլի կարդնակ, եթե կարիք զգաք, հետո կարանք մյուս կամ լաբին կամ չգիտեմ հարցակ էլի կնայենք։ Ու եկեք այս վերջինը լանենք, որի սահմանները կան, անվերջություն չի, սահմանները անվերջությունով տված չի, բայց ինքը անորոշ է, անիսկական է, որտեղ ներսում ունենք ոչ սահմանափակ ֆունկցիա։ Երբ որ x-ը 0-ին է, չէ՞ ձգտում։ Ահա, դրա համար էլի 0-ից մեծ մնալով, ասենց գրենք limes epsilon-ը ձգտի 0-ի, տեղ 0 + epsilon պետք է գրեմ, ասենց գրեմ դրա համար epsilon ու 4 dx-ը բաժանած x + արմատ x։ Այսի հավասարը սովորական սահմանը, եթե այս epsilon-ը ցանկ մեջ հանգարի ոնց են հաշվում։ Արմատ x-ը նշանակա, չէ՞։ Արմատ x-ը ընդհանուր հանեք։ Արմատ x + է նշանակ։ Okay, գրեմ էլ data բանանեմ, գրեմ արմատ x միանգամից։ Հա, լինի։ Ներկան եկեք լավ եկեք փորձենք գրեմ, որ ես էլ շփոթեմ։ Ստեղ dx-ը բաժանած արմատ x անգամ արմատ x + 1։ Հիմա սրանից հետո արմատ ուզում դեիտակ, որ էստրապես ստացվի, էստրապես ստացվի։ Եկի գրեմ, հետո տեսնեմ դիմացի ինչ գրել է։ Արմատ պլյուս 1, ես մեկ ուշում եմ դեիտակ չի տալու, տեղ արմատ x պլյուս 1։ Այն ինչ գրեմ, ես արմատ բաժանած արմատ x-ը տարել եմ դեիտակ, ու գրել եմ դե արմատ x պլյուս 1, ես դիմացերին ավելացնեմ։ Չէ, ուզում եք բաժանած արմատ x-ը, արմատ x-ը ավելացնեմ։ Ահա շատ ավելի։ Որտեղ եթե սեն գրեմ արմատ x-ը ավելացնեմ, մեկ բաժանած 2 արմատ x-ը, հիմա այս համասումն է, ես 2-ի չունեմ, ես դիմացի 2։ Դե, այսը հավասարը 2 դնա, 2 անգամ դնա մոդուլ x պլյուս արմատ x պլյուս 1։ Սենց գրեմ, դրանից 4։ Ինչ կտա 2 անգամ դնա արմատ 4 գումարած 1 մինուս լինում արմատ էպսիլոն պլյուս 1։ Երկու անգամ լինում 3 մինուս դնում 1 պլյուս արմատ 1։ Ու պետք է ես երբոր Սահման գրենք էպսիլոնը ձգտում է 0-ին, չէ՞ մեկնում։ Այս իրականում, որ ճիշտ գրենք, այս անընդհատ այս սահմանը հետը կբերենք, էլ ուղղակի, որ այս անընդհատ այդ սահմանը չգրեմ, ցենց վերջում միանգամից ստեղից ցենց գրում։ Մինուս նաև 1 պլյուս մինուս նաև 1 պլյուս մինուս լինում 1, ասը լավասրա 2 լինում 3։ Ահա, չէ՞, այս սահմանը ասենք ներս ենք տանում լինեի այդ ներսը, այդպես ենք հաշվում, որովհետև անթոթ ֆունկցիաներ ունենք, որ այս դեպքում ասենք գործողություն կարող ենք անենք։
Հաջորդը Թեյլորի շարքն է, գիտեմ, որ սրա մասին էլ չէ, չեք հարցրել ոչ մի բան անցնել։ Ես ընդհանուր պես կգրեմ, եթե ունենք ինչ-որ fx ֆունկցիա, ուզում ենք իրա Թեյլորի շարք գրենք, տրվում է այս տեսքով, x0 կետի շրջակայքում, Թեյլորի շարքը տրվում է հետևյալ ձևով. X0 բաժանած 1 ֆակտորիալ անգամ x մինուս x0 երկրորդ կարգի ազանցյալները այդ կետում բաժանած 2 ֆակտորիալ անգամ x մինուս x0 արդեն քառակուսի պլյուս և այլն միած ընդհանուրն էլ գրենք n-րդ անդամ գրենք ստացվի n-րդ կարգի ազանցյալը x0-ում բաժանած n-ի ֆակտորիալ անգամ x մինուս x0-ի n-աշը։ Այսինքն հենց ունենք ինչ-որ ֆունկցիա, որը այդքան լավը չի, իրան ուզում ենք ձևափոխենք, այնպիսի մի հատ տեսքի բերենք, որ կարողանանք աշտաների տեսքով հաշվել, որովհետև եթե տեսնում ենք, այս fx-ը բերեցինք սենց արդեն աստիճանային բաներ ենք հաշվելու մեջը, այս դեպքում օգտագործում ենք այս Թեյլորի շարք քի վերլուծությունը ու հարցով ազանցանները հաշվում ենք x0 կետի շրջակայքում այս տեսքով տալիս ենք։ Մի հատ կա մակլորենի շարք, որ ուղղակի վերցնում է x0, այսինքն 0 կետի շրջակայքում ու նույն բանն է հաշվում։ Այսինքն ինչ է լինելու, լինելու է f0 plus f'0-ում բաժանած 1 ֆակտորիալ անգամ x մինուս x0-ը մնաք x plus f2-ում բաժանած 2 արդեն ֆակտորիալ x քառակուսի եւ այլն։ Հիմա եթե մենք տեսնում ենք այս մեր խնդիրներում 2 պիտի չէլ ունենք, համ 0 կետի շրջակայքում, համ որ 0 չի, այդ կլուծենք։ Այս հրամասին էլ իր մանրամասին ուրիշ բաներ կարծում եմ կհասցնեք անցնել, բայց այս պահին մեզ մենակ այս տեսքը հերիքա, որ կարողանանք այս տեսքի բերենք։ Լավ, եթե գիտեք, ես մի քանի հատ էլ հայտնի շարքերի վերլուծությունը, այդ ֆունկցիաների միանգամից Թեյլորի վերլուծությունը ասեմ, եթե ax-ինը տրվում է այս տեսքով, այսինքն եթե հետագայում պետք լինի կարող առանց ազանցյալները հաշվելու, առանց այս գործողություններ անելու, միանգամից կարող եք այս հայտնիները օգտվեք, էլի չեմ տնայինում է կարողա լինել, միանգամից կարող եք իրանցից դուրս գալ ձեր խնդրի լուծմանը։ x խորանարդ 3 ֆակտորիալ, այսպես շարունակ, ասի x-ը 0 կետի շրջակայքում է, եկեք սինուսն ու կոսինուսն էլ ձեզ ասեմ, այլի կնայնում, սինուս x-ինը միանգամ x-ի ցանած x խորանարդ բաժանած 3 ֆակտորիալ, x-ի հինգը բաժանած 5 ֆակտորիալ, x-ի 7 հաշանը բաժանած 7 ֆակտորիալ, ու սենց։ Ոնց որ զույգ աշխան աշխաններն ենք, ես են 10 գրամներն են սիրտի դեպքում x-երի։ Ու հերթով մեկ մեջ նշանները փոխվում, պլյուս մինուս, պլյուս մինուս, նաեւ կոսինուսն էլ գրեմ, ուստի մեկի ցանը x քառակուսին շնաց 2 ֆակտորիալ, պլյուս x4-ը բաժանած 4 ֆակտորիալ,
Մնացորդային անդամի տեսքով, որոնք էլ լինում է տարբեր տեսքերի է լինում, պիանոյի, լագրանժի, կոշու եւ այլն, այսօր հիմա մենք այդ տեսք այդ դրանցով չենք ներկայացնելու, մենակ գումարի տեսքով ներկայացնելու ենք։ Եթե հանկարծ պահանջվի ձեր տնայիներում ներկայացնել նաեւ վերջավոր տեսքով ներկայացնելու այսքան մնացորդային անդամներ պահանջվի գրել, դա Միքայելա դուք կկարողանաք գրել էլի, այսօր ուղղակի այս լաբի մեջ չկա լուծելու, բայց ինքնին ժողովուրդ չունի։ Եթե հիմա Սինուս Քարակուսի X-ի համար գրեն, այն առաջինը։ Հաստա օյա բոլիս նա դերում սիրել է։ Մեզ հայտնի ձևով է գրան ինքնին ավետար զրոկետի շրջակայքում, իսկ մատլորենի շարքայքում։ Հիմա ինչն է մեզ ստեղ պետք, ոնց ասեցիք, սենց ունեինք, չէ, fx-ում ունեինք f-3-ով, ունեինք fx0-ով, յոս f-3-x0-ով բաժանած մեր ֆակտորիալ, Դա երկու սինուս X, կոսինուս X, այս էլ սինուս երկու X-ն է, F երկու շտրիխ X-ը գրանք, սինուս երկու X-ի շտրիխ ածանցալը, երկու կոսինուս երկու, շատ մեկ։ Եկեք մի հատ եք գրենք, որ ինչ-որ օրինաչափությունը հասկանանք, որ վերջում այս ամբողջը զավանդանների գումարը գրենք, գումարի տեսքով օրինաչափությունը ստանք մի անգամից գրենք, էլ եք ես երրորդն է գրեն, ինչ է հավասար, այս նախորդի ազանցալը, մինուս երկու անգամ, երկու սինուս երկու X, Սանցը թողան, չորս չգրան, չորորդն էլ, էլի նյատա երկու սատուս կալիս, ու դարմա կոսինուս երկու X, տացվեց մինուս 8 կոսինուս երկու X, արդեն նկատելի է, չէ, որ մեն չապություն ինչալ ոնցապվողվելու, հիմա քանի որ 0 կետի շրջակայքում պետք է գրենք, այսինքն այս բոլոր այն այս x-ի հետ կապչում որերով կարգի ազանցյալը լինի, որտեղ սինուս կա մեջը, քանի որ 0 կետի շրջակայքում է 0-ով է, չէ՞ լինելու։ Ուրեմն այդ անդամները միանգամից պարզ դարձավ, որ այս բանը առաջի կարգը, երրորդ կարգը, սինուս կա, բոլորը 0-ներ են լինելու։ Ստացվելու է զույգ կարգի ազանցյալները, որտեղ կոսինուսներն են։ Հիմա գրենք, ինձ գրենք, ինչ արնելու, առաջին անդամ է, որ 0 լինի, էլի 0 է, fx0, սինուս քառակուսի 0-ով, 0 է, պլուս,
H դիֆ x-ը բաժանած 1 ֆակտորով H դիֆի մեջը սինուս կա, էլի 0-ը լինել 0 կետում։ Երրորդ անգամը F 2 շտրիխ x-ը ունենք 2 կոսինուս 2x 0 կետի շրջակայքում պետք է դրենք։ Ստացվի ու բաժանած 2 ֆակտորը, չէ՞։ Ստացվի 2-ը բաժանած 2 ֆակտորիալ անգամ x։ Հաջորդն է 8-ը բաժանած 4 ֆակտորիալ, չէ՞։ Այստեղ x քառակուսի, այստեղ x արդեն 4-ը աշխատում։ Հիմա եկեք այս հետ կարանք միասին գումարի ընդհանուր տեսքով գրենք։ Մեկից անվերջ գրենք։ Ուրեմն x-ի ունենք քառակուսի, հետո 4 աշխան եւ այլն, չէ՞։ Այսինքն x-ի 2 աշ, 2 n աստիճան, 3 աշխաններն են։ Բաժանած 2 ֆակտորիալ, 2 n ֆակտորիալ, ինչ աստիճանն է, այդ նույնն է հայտարարումը ֆակտորիալը։ Նշանի հարցը լուծենք, որ 1-ի մեջ մինուս է լինում, այսինքն մինուս 1-ի n պլյուս 1 գրենք։ Մինուս 1-ի n պլյուս 1 աշխանը ամբողջ չէ եղավ, x-ի 2 n աշխան, 1-ը 2-ի, հա, ու 1-ը ճիշտ է, 1-ը էս 8-ը, 2-ը էս անդամները չէ մնացին, այսինքն 2-ի 2 n մինուս 1 ստաբրեն 2-ի, չէ, ինձ որ մանկոս դնում փանչնում եմ փոքր դրան, ուրեմն 2-ի 2 n մինուս 1 x-ի 2 n աշխան բաժանած 2 n ֆակտորիալ անգամ մինուս 1-ի n պլյուս 1 ու նշանը 1-ի մեջ փոքր։ Սովան տաշտորենք n-ն էլ 1-ից, այս ինչ անենք, եկեք 1-ից 2-ից այս արդեն զրոյի շրջակայքում չի ուզում, ուզում մինուս 3-ի։ X-ը ինչ կլինի, մինուս 1 բաժանած x քառակուսի, F2-ը x-ը գնանք, երկու անգամ 1 բաժանած x-ը առնար, այս երեքը մինուս 6, մինուս 6 մեկ բաժանած x շուրջ։ Իսկ դա շուրջ է գնում դելի։ Հանկարծ հասկանանք 2 անգամ 3 ու ենք կողմել, 2 անգամ 3 անգամ 4 անգամ 1 բաժանած x-ի, այդպես արդեն հասկացեք, որ դարձավ 2, 2 անգամ 3, 2 անգամ 3 անգամ 4-ի նշանները լեգի 1-ի մեջ փոխումը, դեպի գրենք, նաեւի կարելի է ասել, որ նախորդ դեպքում գումար բանը գրեցին, հերթով այդ գումարները գրեցին բազմանդամները, հետո գումարի տեսքով գրեցին, կարանք սկզբից FN-ի համար գրենք, միանգամից էլ ոնց որ ենք գրենք, գումար FN-ը բաժանած n ֆակտորիալ, 3-ի շրջակայքում միանգամից, հա, միանգամից 3-ի շրջակայքում գրենք, այս մեր 1x-ի վերջը գեսցի դա չէ պետք է ստանա։ Ստացվի գումար 0-ից անգեր, ըհ
Նշանը հարցը։ Սկզբում առաջինը մինուս մեկով է, հետո երկրորդը պլյուսով, երրորդը մինուսով եւ այլ։ Այսինքն մինուս մեկի այն աշճան, որ զույգաշճանները լինեն դրական։ Անգամ վերևումի չէ, սկզբի երկուսը համարություն, հետո երկու անգամ երեքը, չէ՞։ Այս էլ անգամ այն ֆակտորը լեղը։ Երկու, հետո երկու անգամ երեք անգամ չորսը։ Բաժանակ, մայք, առաջի, երբ որ առաջին կայքի ազդանշանը x քառակուսի, երկրորդ կայքինը x քառակուսի, այսինքն մի հատ ավելով x-ի ազդանշան, այսինքն եթե f-ն-ի համար եմ գրում, այն երկրորդ կայքի ազդանշան դեպքում ներքևում պետքա լինի x-ի n plus 1։ Ու մեր x minus x0 բաժանած այն ֆակտորը, չէ՞, x minus x0, x0-ի տու minus 3-ը, x plus 3-ը, բաժանած այն ֆակտորը։ Այսինքն ֆակտորները գնում են մինուս 1 ու մինուս 1 ու ինչ-որքան բացեմ թողել։ Մինուս 1-ի անաշան x plus 3 Այսինքն, այսը x0-ը չէ, որ մենք x0-ը շրջապատում ենք ասում դրեցեք, այսինքն մինուս 3-ը այսի։ Մինուս 3-ը։ Մինուս 3-ը, այսինքն գրեմ մինուս 3-ի n plus 1։ Ու 3-ի ասեք կարամ գրեմ մինուս 1-ի n աշճան x plus 3-ի n աշճան բաժանած, ըստ գրեմ մինուս 1-ի n plus 1 անգամ 3-ի n plus 1, որքե զանը դրանց չազոտվեմ, այստեր միատ մինուս 1 սրանից ու սրանից կմնա, չէ, հանեմ գումարի դիմաց, x plus 3 n աշճան բաժանած 3-ի n plus 1, այս ուղղակի ստացանք ես։ Ես էս երկու ձևով արեցի, ոնց որ մի հատը ընդհանուր անգամ մի անգամ գումարի մեջ գրեցի, մյուս դեպքում հերթով բաղադրիչներ գրեցի, վերջնական վերջից էս գումարի տեսքի, մեկ էս գումարը բացեմ, գումարը կարամ բացեմ, կովը գրեմ, այսպես վերև մասում են այսպես մակրեմ, այս այս ներքևի գումար ստացված որ բացված տեսքով գրեմ, ինչ է տալու առաջինը 0-ի դեպքում, ներքևով 3-ն բաժանած 3-ն պլյուս 1, այսի 1-ով պլյուս երկրորդ անդամ x պլյուս 3-ը բաժանած պլյուս x պլյուս 3-ի քառակուսին բաժանած 9-ը ու եւ այլն։ Նախորդ դեպքում սենց մենք գրեցինք, հետո գումարը ու դուրս եկան միակ գումարի արտահայտության վրա, այս դեպքում միանգամից ընդհանուր անդամի ազդանշանով գումարի տեսքին դուրս եկան։ Այդ ձևով էլ ոչ ոչ տարբերություն չկա, էլի։ Պետք է լիներ երկրորդ կոտորակը հայտարարում 9-ը, n-ը 27։ Երեքի քառակուսի Ես չորրորդի մեջ ուզում եմ հաշվել TZ, TS, TZ, TT,
Teyze gidelim. Bize kaçınmıştım ben. Eser halası açıyor. Ben halası yedi. Ön halası yedi. Bu da bazen espres koyup zeytin. Yaşıyor. İlk kalitesi yedi. İlk sefer hazırlayışı bu da bir saat atacağım. Bilmem de varsa Z, T, S. İnşen kalsın. Yaptık ka haşmen avantala x'i, avantala z'i as x'i. Çö. Ne yapas x'i de ka avantala haşmen. U ankan x'i as s'i. Nihafet kan gol y'i çer kafat y'ne bir ahirakçin s'i sayıdı kafat. D, z, t as y'i. Ankan D, Y, D, S. S, yes, bu aki S, zevalı değerli avantajları, masnaki avantajları neden? Sıra masnaki avantajları neden? Ama da tüm zanazalı ankanı uçan tadıdım. Sevgili avulasyonu son etkiler. Sınavıdır. Gelakız vakit etki avantajları haşın. Peki kime esimini hata araçını kırınk? Biz animasyonu ki tez zeytte de esit kafas da karşın kasın ki ne arandığın esmer zeytte as x'i pek kazan çen. Heto arandığın et x as esit pek kazan çen. Heto zeytte as y'i u y'nil as esit. Ma tez zeytte es. Ay tez zeytte x. Ay esi adam çınayık, ay esi adam çınayık as x'i kasık inç olası. 4x խորանարդ գումարդ 2x 2x y չէ y-ը հաստատում եմ եթե սենք ասենք անկան tx-ը ըստ s-ի tz-ը ըստ x-ի անկան dx-ը այսինքն հստա ըստ s-ի հիմա սա էլ որ ըստ s-ի ածանցենք ինչ է գալի գումարած 2-տա մինուս 1 1-ին գումարած 2-տա մինուս 1 s համարենք մենակ s-ն է փոփոխական ու ըստ s-ի ածանցենք մի հատ 1 է լինում այսինքն որպես հաստատում ենք նայում ես 2-տա մինուս 4-ը ոնց որ նա թի լինի կմենակ s-ը կասա պլյուս Այսի այսքան մասը արեցինք։ Այսինքն, այսքան մասը արեցինք։ Հիմա tz-ը ըստ y-ի, s-ի ըստ y-ի ենք ածանցում։ Ինչ է գալի։ Շատ լավ։ Անկամ dy-ը ըստ s-ի, այսքան, այսի ըստ s-ի ածանցենք։ 1։ Չէ, դա ու կարողացի։ Հա, ոնց որ այս ամեն փոփոխական նա ու այսքանը նա չի հասկանում հաստատը։ Տվես թե ու քառակուսի տ, թե ու քառակուսի։ Այդ տեն ուղակի գումարածի նման է գրել, դա։ Հա, տեն։ Մտե ու քառակ։ Տե ու քառակ։ Հիմա սրան է, ըստ կետերն է տված է, այսը 4 դեն 2 ու 1 այստեղ քարերով տեղադրեմ հաշվանքը մի հատ ստորի մաս չունի անելու մի հատ այս արժեքները տեղադրենք x-ն ու y-ը կստանանք s t u-ի փոխարեն ու մի հատ դեռ շտեղ համ x-ն ա որտեղ մեսպեք s-ի հաշվում տեն ու այդ x-ն ու y-ը արժեքը կստանանք տեն ու ու այս այսքան կստանանք ու մենակ բերում ա այդ ապրանցալների բանն է այդ խնդրը Սա կարևոր է հիշել, որ ըստ ինչի ածանցում է, մնացած ամեն այդ առերը փոփոխականները, որ մեզ թվա փոփոխականը, իրենք ուտում են որպես հաստատում ու իրենք ածանցելու դիրքում։
շարունակ եմ, չէ՞, կարողanak թվերը դեկատ օգտվի։ Այսինքն այստեղ պիտի հիմա արժենք x-ի արժեքը st-ու կետերից կախված, հա։ Հա, հա, ասենք x-ը ունենք հավասար s, հա, հա, x-ը ունենք s + 2 տեղ մինուս u տեղադրում ենք 4 + 4 մինուս 1 7 u u բոլորը դա y-ն եք դրած հաշվում, տեղադրում ենք բաշխական մոնը։ Հա։ Երեք մի հատ էլ հասցնում քրոմատիկի տան որը մտոնը կսարնի։ Այս նշանին մեր ցանկությունը չէլի ունի, այս մաթլայն ասում, ուստանից կան ներկայացնում գրադիենտ։ Պետք է հաշվենք նաթա F AB կետում շրջակայքում գրադիենտը։ Եթե մեր ֆունկցիան տրված է դրանք տեսքով։ Իսկ քառակուսի դնա ընդրեք, then մենք կգտնենք օբյեկտ։ Այդ դեպքում գրադիենտը, իսկ նա գրադիենտը եթե նաև անցել է, չէ՞, ինչ որ չափով գծային հարահաշվի։ Ինքը ի՞նչն է ցույց տալիս։ Չկանցել, հավանում, դու անցած եք, չկանցել, ոնց որ ցույցատարի ֆունկցիայի աճի ամենաարագ ուղղությունը, ամենաարագ աճի ուղղությունը։ Այսինքն, եթե ինչ-որ դաշտում վեկտորական տեսք ենք ստանում, այդ ուղղությամբ որ շարժվենք, ունենանք ֆունկցիայի ամենաարագ աճի ուղղությունը։ Այդ իրա հենց իմաստային մասով, ես հետո շատ օգտագործվել եմ ML-ի, այդ machine learning-ի մասում, որ լոսան ընդդեմ խորանան դրա մեջ, բայց մի խոսքով այս մասը հենց պրակտիկ օգտագործել է դրա մեջ։ Մեր նպատակն է ոչ որ վերջնական միակ sense բան գտնենք։ Dx, Df, Dy։ Միակ sense վեկտորների վեկտորական ձևով կարողանանք արտահայտել, որտեղ սեկտորները մասնակի ակնչալներ են։ Մասնակի ակնչալ էլի այս նախորդ բանը որ լսեցինք, այդ իմաստով էլի։ Այսինքն այդ x-ից կախված, ըստ x-ի ազանցած ու f-ը ըստ y-ի։ Դա շատ լավ է, ուրիշ բանը այդտեղ չասեմ ձեզ, մեկ այս մասնակի ակնչալին արդեն ծանոթ եք։ Այս պետք է լիք կոչենք երել։ Այս նաև դեպքում ունեն, չէ, x քառակուսի լինե y։ Հիմա եթե st f(x)-ը նաև sense ունի, էլի sense ունեն դրան։ Դրիքը ըստ x-ի։ Նույնա որ գրանք t f(x)-ը։ Այսինքն a պետք է ասենք ըստ x-ի մնացած ամեն ինչը հաստատուն ունենք, որ y-ը հաստատուն համարելու։ Ինչ կունենա։ Ահա, շատ լավ։ Ու մի հատ էլ ասենք ըստ y-ի։ Այսինքն x-ն է համարել հաստատուն։ Ինչ կունենա։ Այսա քանի որ տվյալ է AB կետում, այսինքն 2 ու 3 կետում պետք է նայենք։ Այսինքն f-ը x-ում ինչ կլինի արժեքը։ 2 անգամ 2 անգամ 2, չէ՞, x-ը 2, 3-ն էլ 3 կլինի 3։ F-ն է ինչ կլինի x-ը 4-ով։ Այսինքն մեր ուղի կլինի մեր նավը f-ը 2-3։ 4-ը 3, չէ՞, այդ f-ը x-ը 4-ը 3 ու 4-3։ Դասանք այս վեկտորներով վեկտոր, որ տրվում է այսպես քով, հիմա եթե մանով գնենք, միավոր վեկտորների ապարդյալի գումարով գրենք, այս կարամ չէ սենք գրենք, առաջալի շտու հողոսը է, իկեք ես կարս թե գրենք, լնը 3-ի, պյուս, 4-0-3, ես ուղակի ոտնացենք այս թե գրենք, հիմա այսի ոնց ենք հասանում, այս վերջնական հարցում ինչ եմ ստալիս, որ հենց այս ուղղությամբ ուղղությունը չէ իրենից ներկայացնում,
հենց այս ուղությամբ մենք բաժվենք, մեր ֆունկցիան ունենալու է հենց այդ արժեքը, f-ը ունենալու ամենամեծ արժեքը։ Հարցեր։ Այդ in ու v-ն վեկտորներ չէ՞ նկատի ունենք։ Հա, հա, միավոր, ահա, ահա։ Կարող ենք այս տեսքովը թողենք, տարբերություն չկա, ես վերջում հենց գրքը գրենք, կարող ենք հենց այդ գրենք, ոչ մի բան չկա էլ։ Հավանական տարբերություն։ Ուզեք նաեւ սրա բենիզը, վերջինը։ Ну, а вот там были. Там чили мы получили, что мы еще не там. FX, да? Надо себе как-то 20 сам стайку. Скоро Y минус Y. Ну, видимо, если я еще что-то как у меня. Эди, Эди, ну, я вот пока с X у с Y, а там сразу нарушаем. Minus x karosi y imposible. Ինչ կլինի, երբ տեղադրեմ 6, 1, 6 ավելացի։ Այստեղ դրանք հաշվում 3 զրոյով։ Մինուս 9։ Այսինքն մենք ունենք վեկտորական տեսքով որ գրեմ։ Վերջի մինուս 9 շիֆտ։ Այս եթե լինի հատ նորից այս բանով հասկանամ, երկրի չափով ունի, որ ինքը դուք թվային վարժություն չհասկացի, որովհետև այս օգտագործելը հետոս է հաստատ պետք գալու։ Երկրի չափական իմաստն էլի հասկանա, եթե ես այս 6 մինուս 9 ոտոսանց, այս 6 մինուս, այս վետրի ուղությունը փորձան գտել, ասենք էսի վերջնան ստավեց, այսի մինուս 9-ը, այսենք 4 կարտության գնացով բանական այս վետրի ուղությունը, ասենք կովի փորձան հասկանով, ու մեր ֆունկցիաները ենթադրենք ինչ-որ սենց տված ֆունկցիան ունենք, էլի բայց ինչ-որ մակերևույթի տեսքով, մակերևույթի տեսքով երկու փոփոխական ֆունկցիա է, ինքը ասես մակերևույթի տեսքով բան է լինելու։ Հիմա ինչ ասում ես գրադիենտը, հենց այս ուղությունը նշանակում է, որ էստեղ մեր 3 կետն է, 3 0-ն է, չէ՞, այս մեր կետն է AB-ն։ Ասում է, որ այս ուղությամբ շարժվենք, այդ դեպքում այս սրան այս ուղությամբ շարժվել ունենալու են ամենամեծ աճը։ Այսինքն եթե այդ հարթությունը որ պատկերացնենք սարեր ու ձորեր, չէ՞, հա, հա, պատկերացնենք 3 0 կետի այդ ուղությամբ գնանք, ոնց որ սար ենք ելնելու, կարճ ասած սար ալինելու, հա, հա, ինքը լինելու ասենք սարի ավելի բարձր, ինչ այս դեպքում ամենաարագն ամենամեծը, այսինքն այդ գագաթին, գագաթին մոտ ինչ-որ բան ունենք մոտենալու, այսինքն դեպի գագաթ գնալու ուղղությունն է, հա, հա, ըհը, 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 այնտեղ։ Իսկ կարանք ասենք օրինակ այդտեղ 6i minus 9 g-ը, այդ նույն ուղությունն է ինչ-որ 3-ի, 2-ի minus 3 g-ն, չէ՞, այդ տարբերություն կա դրա։ Չէ, բանն է, այստեղ գիտեք ինչն է տարբերությունը, չէ, ուղությունը նույնն է, չէ՞ մնում։ Այսինքն պատասխանը կարող ենք էլ գրանք։ Ինքը չի լինի 3 կետի շրջակայքում, որտեղ հենց 3 0 կետի շրջակայքում չի լինի, դա, բայց ուղությունը հա ինքը նույնն է այդ այդ վեկտորների։
Դրա հետ կապված ուզեք էլիսյան գրեմ, կամ որ ավելի թեմաների ոչ է կոնցեպտությունից, այդ մասնակի ազանցալ, թեյլոր, անիսկական ինտեգրացիան որոնք ոչ կանիսկականի, այս մի երեք թեմաներից 4-ը, 3-ը, 4-ը, 5-ը. Կային որ մեկը որ ուզեք էլիսյան գրանցից. Այ, դե ուրեմն, եթե հարցեր լինեն, տեսություններ անցնելուց հետո, եթե հարցեր լինեն, կնայեն ներսից, ուրեմն կարող եք հարցնել։ Տեսություն։